Իզմիրն բժշկական կենտրոնի ընդհանուր եւ լապարոսկոպիկ վիրաբուժության բաժանումը հիմնադրվել է 2000 թվականին, անցյալ տարի լրացավ բաժանումի 20-ամյակը, բաժանումը հիմնադրվել է Անդրանիկ Իսրայելովիչ Ադամյանի կողմից, իսկ 2005 թվականից բաժանումը ղեկավարում եմ ես։ Բաժանումում կատարվում են վիրահատություններ, ստամոքսի 12 մատնյաղու հիվանդությունների, աղիների հիվանդությունների, լյարդ, լեղապար, կենթաստամոքսային գեղձ, այդ շրջանի հիվանդությունների, ինչպես բարորակ, այնպես էլ օնկոլոգիական հիվանդությունների կապակցությամբ կատարվում են վիրահատություններ էնդոկրին համակարգի հիվանդությունների ժամանակ, վահանաձև գեղձի, հարվահանաձև գեղձերի, մակերիկամների հիվանդությունների ժամանակ, վիրահատություններ տարբեր տեսակի, այդ թվում բարդ, կրկնված հետվիրահատական ճողվածքների ժամանակ։ Բաժանմունքի կազմում կա նաև գինեկոլոգիական ծառայություն, բաժանմունքում աշխատում են 11 բժիշկ, որոնցից 1 բժշկական գիտությունների դոկտոր, 6 գիտությունների բժշկագիտության տեխնատուներ։ Այսօր պատրաստվում ենք վիրահատել հիվանդի, որի մոտ հայտնաբերվել է կիստոզ գոյացություն հետորովայնամզային տարածության շրջանում ձախից։ Նախավիրահատական հետազոտության տվյալներով դա հաստատելով մեծ գոյացություն է, որի ծագումնաբանությունը դեռ չի հայտնաբերվել եւ կարծում ենք, որ դա կպարզվի վիրահատության ժամանակ։ Նախատեսում ենք կիստոզ գոյացության հեռացում, բավականին բարդ վիրահատություն է, որովհետեւ այդ գոյացությունը չափերով մեծ է եւ տեղակայված է հետորովայնամզային տարածությունում եւ անմիջական սերտ կապ ունի կենսական կարևոր օրգանների հետ, այդ թվում մեծ անոթների հետ։